Armenia երաշտական 7-րդ մրցանակաբաշխություն։ Հավատարի մնալով լավագույն ավանդույթներին, ապրիլի 7-ին մայրության և գեղեցկության տոնին մրցանակաբաշխության հատուկ հյուր։ Heaven գեղեցկուհիների ռումինական տրիո։ Աղջիկները ստացել են MTV Music Awards մրցանակը հայտնություն անվանակարգում։ Sexy Girl single իսկական ֆուրոր էր առաջացրել երաշտական օլիմպում։ Heaven ապրիլի 7-ին Armenia մրցանակաբաշխության հատուկ հյուր։ Armenia Production երաշխավորված որակ։ Տեղեկությունների համար զանգահարել 507 20 20